Can Hayastan, Can Arev, Can Qarabağ, Can Sarer. Երբ դասախոսները տեսնում են երիտասարդ Ռաֆայելի դիպլոմային աշխատանքը, ուղղակի ապշում են։ Նախագիծն ինքնին հետաքրքիր էր եւ ինքնատիպ, բայց նրան զարմացնում է վերևում նկարված մի մեծ արևն ու հայատար բառերը. Ջան Հայաստան, Ջան Արև, Ջան Ղարաբաղ, Ջան Սարեր. Ռաֆայել Իսրայելյանը ծնվել է Թիֆլիսում, բարձրագույն կրթությունը ստացել Լենինգրադում, ապա Մոսկվայում, բայց սրտով միշտ հայրենիքի հետ էր։ Եվ բնական է, որ Հայաստանը պաշտող մեծ ճարտարապետը, արդեն պատրաստի մասնագետը, պետք է գար ու շենացներ իր երկիրը։ Երբ նրան հարցրել են, թե ինչու է Հայաստան եկել, ասել է, թե եկել է իր ժողովրդին ծառայելու։ Ռաֆայել Իսրայելյանը հանձն առաջ շարունակել Թամանյանի սկսած գործն ու մի շարք գլուխգործոցներ կերտեց։